Եթերային երազում մայրս եկավ ժպտադեմ, դեմքից շողեր էին թափում, երկնածին էր նա դարձել, մոտ բազեցի փարվելու, սակայն ուժս չպատեց, հարցրեցի ես նրան, ասա Հիսուսի մոտ ես, ու նա խոսեց երջանիկ, թե Հիսուսին չտեսնեմ, ես չեմ ապրի մեկ վայրկյան, նրանով ես փրկված եմ, որքան երջանիկ էր նա, եթերային ու անբիծ, էլ չուզեցի, որ ապրեմ այս երկրում բազմապիղծ, ախ երանի այն ժամին, որ կթողնեմ երկիրը, արդարացված Հիսուսով կգնամ սուրբ երկինքը, ամեն ցավ կմոռանամ, ցավերից ես չեմ խոսի, որովհետև երկնքում սրբությունը կհոսի, հիմա ամբողջ ցավերս ես Հիսուսին եմ պատմում, որ երկնքում մորս մոտ բան չունենամ պատմելու, նոր երկնքում հոգս չկա, խաղաղություն է տիրում, ողջ սուրբերը փրկված Հայր Աստծուն են գովերգում, ամեն։